համագումարում հնչած ձեր ելույթի շեշտադրումներից, ի մասնավորի մեկ ճշգրտում։ Ասացիք, որ աջակցելու եք ընդդիմադիր ուժերին, ունեք նախապատվություն, կան կոնկրետ ուժեր, թե անխտիր բոլորին։ Ընթացքում կերևա, կարևորը այն է, որ, ինչպես ասեցի, մեր կուսակցականները, մեր համակիրները գրեթե բացառապես բոլորը գնալու են ընտրությունների եւ քվե են տալու ընդդիմադիր ուժերին։ Թե որ ուժերին, ընթացքում կտեսնենք։ Պարոն Սարգսյան, իշխանականները ասում են, որ Սերժ Սարգսյանը այսպիսով հնարավոր է իր ձայները տա իր իշխանության ժամանակ աշխատակազմի ղեկավար եղած, ՀՀԿ ֆրակցիա եղած Կարեն Կարապետյանի որդու, Նարեկ Կարապետյանի ուժին, որը առաջադրվելու է այդ տեղով, Ուժեղ Հայաստանին կամ ձեր ժամանակ փոխնախարար եղած ՄԻՊ Արման Թաթոյանին։ Կասեք, բացառվում է իրենցից որևէ մեկին ձայներ տալ, թե ոչ, կհստակեցնեք այս հարցը։ Դե ինչպես միշտ իշխանության ներկայացուցիչները այդպիսի ամբողջական պատկերացում ունեն։ Այդ ձայները իմ գրպանում չէ, էլի, որ հանեմ տամ մեկին։ Քարոզարշավի ընթացքում կարծում եմ մերոնք կողմնորոշվեն։ Եթե լրացուցիչ հայտարարության անհրաժեշտություն լինի, ես անպայման այդպիսի հայտարարություն կանեմ։ Բայց չեմ կարծում, որ դրա անհրաժեշտությունը կլինի։ Պարոն Սարգսյան, տեսեք, Հեսա, բայ ջան, մի վայրկյան։ Պարոն նախագահ, քանի որ դուք ձեր ելույթի ընթացքում էլ հայտարարեցիք, որ ընդդիմությունը պետք է միավորվի եւ Հանրապետականը ըստ էության չի առաջադրվում, որպեսզի պառակտում չլինի ընդդիմադիր դաշտում, բայց հիմա հստակ չեք հայտարարում, թե կոնկրետ որ ուժի հետ, որ ուժին պետք է ընտրի ընդդիմությունը։ Չեք կարծում, որ այդուհանդերձ հիմա պետք է նաև հանրությունը իմանա, թե ընդդիմադիր կոնկրետ որ ուժին պետք է ձայն տալ, որ հետո նաև չմեղադրեն, որ Գյումրի երկու սցենարն է իրականացվում։ Մի քիչ խառը ասեցիք, ես մի քիչ ուրիշ կերպ եմ ասել, բայց նորից եմ կրկնում, դա քարոզարշավի ընթացքում կերևա։ Հիմա գիտեք, երբ որ ասում եք, այսպես կասեն, այնպես կասեն, մարդկանց գործն է։ Մեր հասարակության մեջ միշտ էլ եղել է, որ յուրաքանչյուրը կարծիք է հայտնել, մեկը հակադիր կարծիքն է հայտնել, նորմալ է այդ ամենը։ Ու ընդդիմությունը միասնական չեմ կարծում, որ քարոզարշավի փուլում կլինի, բայց գոնե համոզմունք ունեմ, որ ընտրությունների արդյունքում միասնական կլինեն, նույն կետին կխմբեն, նույն գործողությունները կանեն։ Պարոն Սարգսյան, տեսեք, ամեն անգամ այս վերջի տարիների ընտրությունների հետ կապված միշտ խոսում է, որ պետք է ընդդիմությունը միավորվի, մեկ ճակատով հանդես գա, գուցե մեկ ցուցակով, բայց տեսնում ենք, որ ամեն անգամ չի ստացվում, գնալով, օրինակ 21 թվականի համեմատ այս տարի ավելի շատ մանր ուժեր կան ընդդիմադիր իրենց համարով։ Ինչու նախ չի ստացվում ընդդիմադիր ուժերի միավորումը, արդյոք իսկապես ներ ընդդիմադիր ամբիցիաներն են, որ թույլ չեն տալիս, եւ էլի այդ պառակտումը զգացվում է, էլի հիմա հակամարտությունը սկսվել ձեր թիմակիցների եւ Ռոբերտ Քոչարյանի թիմակիցների միջեւ, բայց մի փոքր նյուանս կա, ոչ այդքան ուղիղ ձեր, այլ ձեր փեսայի Միքայել Մինասյանի թիմակիցների ու Քոչարյանի միջեւ այդ բանը, այդ պատերազմը նորից վերսկսվել, եւ Մինասյանի թիմակիցների այդ հարձակումները նաեւ ձեզ են վերագրում։ Նախ սրա մասով ինչ կասեք, դուք կապ ունեք իրենց հետ, կապ չունեք եւ ի վերջո ինչու չեք կարողանում լեզու գտնել Քոչարյանի հետ կամ ինքը ձեր հետ։ Դե նախ ես բոլորի հետ կապ ունեմ եւ իմ գործելաոճը մի քիչ ուրիշ է։ Ես որևէ մեկին ոչինչ չեմ պարտադրում։ Իմ գործընկերներին հարցրեք, իրենք կասեն։ Բայց լուռ հետևում եք, որը գուցե Այո, իհարկե, ոչ միայն հետևում եմ, փորձում եմ մի ուղղությամբ տանել, այնտեղ որտեղ ինձ հաջողվում է, հաջողվում է, որտեղ չի հաջողվում, չի հաջողվում։ Բայց ասեմ, որ ես երբեք չեմ ասել, որ մի ցուցակով պիտի գնամ, ես դա չեմ համարում օգտակար, որտեղ այդպես գնալու պարագայում վստահ եմ, որ ընդդիմադիր ուժերը ավելի քիչ ձայն կտանեն, ավելի քիչ քվե կտանեն, քան երբ որ 2-3 մեր ճակատներում մասնակցում։ Իսկ եթե տարբեր ուժեր են մասնակցում, ովքեր 0.5-ով են սկսելու կամ ավարտելու իրենց արշավը եւ ընտրությունների օրը 0. քանի տասորդական, գիտեք, երևի փորձ ձեռք բերելու համար է։ Զինվորականները Երբ որ չի վնասում, չի վնասի դաշտին։ Իհարկե վնասում է, իհարկե վնասում է։ Իհարկե վնասում է, բայց ինչ անենք։ Ինչ անենք։ Ձեր հետ են կապում այդ մարդկանց։ Դե ինձ հետ, գիտեք, սկսած օրենքով գողերից դուրս եկած տարբեր կուսակցությունների, տարբեր մարդկանցով, ում բարևում եմ, ինձ հետ են կապում։ Դե դա էլ իմ ճակատագիրն է, ես դրան դեմ չեմ, ում ուզում եմ, թող ինձ հետ կապեն։ Բայց բա համացանցում չեք տեսել այդ ձայնագրությունները եւ այլն, տեսագրությունները, թեև այն ժամանակ ես դեռևս Արցախի ինքնապաշտպանության կոմիտեի նախագահ էի եւ ոչ թե Հայաստանի պաշտպանության նախարար։ Իսկ երբ որ զինվորականները, նորից եմ ասում, գնում են եւ ստորաբաժանումներ են ստուգում, այն սպաները, ովքեր առաջին անգամ են քննությանը մասնակցում, ասում են պրակտիկա ձեռք բերեց, получил практику, գնահատական չեն նշանակում։ Այնպես որ մի քիչ ներողամիտ եղեք։ Քոչարյանին եք ընդդիմադիր համարում եւ ձեր թիմակիցներին կհորդորեք, Ոնց ընդդիմադիր, իհարկե, բա ընդդիմադիր է, բա ինչ է։ Ձայն տան կամ Սամվել Կարապետյանին կամ Իհարկե, ես շատ շատերից ավելի եմ ցանկանում, որ Հայաստան դաշինքը ոչ միայն հաղթահարի, այլ հեշտությամբ հաղթահարի։ Դա մեր բոլորիս օգուտն է։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե ինձ չընտրեք, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Դուք էլ եք եղել երկրի ղեկավար։ Թշնամին այնքան բարեհամբույր է, որ ասում է, որ օրը, որ ժամին է հարձակում գործելու։ Գիտեք, նախ ասեմ, որ բոլոր սոցիոլոգիական հարցումները խոսում են այն մասին, որ մեր բնակչության մեծամասնությունը այն հարցին, թե իշխանափոխության պարագայում ավելանում է պատերազմի վտանգը, թե պակասում, մեծ մասը ասում է, պակասում է։ Մի ամբողջական մաս էլ ասում է, որ ոչինչ չի փոխվի։ Այսինքն նրանք, ովքեր ասում են, որ իշխանափոխության պարագայում պատերազմ կլինի, փոքրամասնություն են մեր հասարակության մեջ։ Շանտաժ է դա։ Դե, գիտեք, ախր այս մարդկանց գործելակերպը ինչ վատ բառ կա կարող եք բնութագրել։ Շանտաժ է, զրպարտություն է, սուտ է։ Ես ասեցի, չէ, այս մարդկանց ամենաուժեղ կողմը ամոթ չունենալն է։ Իսկ եթե մարդ ամոթ չունի, նշանակում է ներքին արգելակներ էլ չունի։ Իսկ եթե ներքին արգելակներ չունի, լեզուն առաջ է ընկնում, էլի, ուղեղից։ Իրանք։ Դե երևի իրանց գործընկերները ասել են, էլի։ Ահա, պարոն Սարգսյան, ըստ էության Ամեն սեպտեմբերից իրանց աչքը վախեցել է, էլի, որտեղ 44 օրյան սեպտեմբերին է սկսել։ Հա։ Պարոն Սարգսյան, ըստ էության Հանրապետական կուսակցությունը առաջին անգամ է, որ չի մասնակցում ընտրություններին։ Այո, առաջին անգամ է, բայց պետք է ասեմ, որ 18 թվականին էլ ես առանձնապես հակված չեմ եղել մասնակցելու ընտրություններին, բայց գործադիր մարմնի անդամները ինձ համոզեցին։ 21 թվականին էլ ես կողմնակից չեմ եղել ընտրություններին մասնակցել, բայց ոչ միայն մեր ուժի, այլ ընդհանրապես ընդդիմադիր ուժերի կողմից մասնակցությանն եմ դեմ եղել, որտեղ ասել եմ, որ մենք գնալու ենք ընտրությունների, ցավոք սրտի Հայաստանի կառավարիչը հաղթելու է եւ միջազգային հանրությունը շատ տևական ժամանակ մեղադրելու է մեր ամբողջ ժողովրդին, ասելու են ձեր ժողովուրդն է ընտրել, ուրեմն գնացեք համակերպեք։ Այնպես որ առաջին անգամ չէ, որ մենք այսպես տատանվում ենք նոր որոշում կայացնում։ Պարոն Սարգսյան, այնուամենայնիվ Հայաստանը 10 տարի ղեկավարած Հանրապետականին ինչու չհաջողվեց 10 տարի ղեկավարած Հանրապետական կուսակցության նկատի ունեմ։ Հանրապետական կուսակցությունը մեր անկախության առաջին իսկ օրվանից մաս է կազմել իշխանությանը, 2000 թվականից ամբողջովին սատարել է հանրապետության նախագահին։ Կներեք, ես մի քիչ երևի լավ չձևակերպեցի, հենց ձեր ղեկավարած, դուք, ձեր առաջնորդած հանրապետական կուսակցությունը, որը 10 տարի իշխանություն էր երկրում, ինչու չհաջողվեց միավորվել ընդդիմադիր դաշտի, այսպես ասեմ, հա, առաջատար դեմքերի հետ ընդդիմադիրների։ Խնդրում եմ մի քիչ ավելի մանրամասն ասել, արդյոք այս ամիսների ընթացքում բանակցություններ եղել են ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչների, առաջնորդների հետ, եւ եթե եղել են, պարոն Սարգսյան, ի վերջո ի՞նչն է խոչընդոտում միավորվելուն ու միասնաբար Նիկոլ Փաշինյանին տուն ուղարկելու համար։ Այդ ո՞րն է այդ գլխավոր խոչընդոտը, որ չի հաջողվում միավորվել, եւ ձեր բանակցությունների մասին, եթե եղել են, խնդրում եմ։ Պաշտոնական բանակցություններ չեն եղել, մեր կողմից մշտապես եղել են հրապարակային առաջարկություններ, դե բայց ինքներդ տեսաք, համոզվեցիք, թե օրինակ գործող վարչապետին անվստահության հայտնելու պրոցեսը ինչքան երկարաձգվեց, ինչպես եղավ, մինչև հիմա էլ ձգձգվում է, բայց կարծում եմ, որ նաև ընդդիմության մի մասն է, այսպես ասեմ, ուշադիր լսել իշխանություններին, համոզվել, որ մեր ժողովուրդը կատեգորիկ դեմ է նախկիններին, առաջին հերթին մեզ, միգուցե դրա համար իրանք խուսափել են գնալ պայքարի։ Կարող է իրենք այլ հաշվարկներ ունեն, կարող է իրենց թվում է, թե ընտրություններում կարող են հաղթել եւ այդ ճանապարհը իրանց համար ավելի նախընտրելի է, որտեղ ամենասահմանադրական եղանակը իհարկե ընտրություններով հաղթելն է, բայց ես կարծիք ունեմ, որ դա ճիշտ ճանապարհ չի, եւ ինչպես իմ զեկույցում ասեցի, իմպիչմենտը որևէ պարագայում չի կարելի հակադրել ընտրություններին։ Եթե նույնիսկ մի շաբաթ առաջ հաջողվի անվստահությունը հայտնել, այդ նշանակում է միևնույն է, բոլոր պարագաներում ամսի 7-ին պիտի ընտրություններ լինեն, եւ այն ժամանակ այդ ընտրությունները կլինեն շատ ավելի արդար եւ գոնե նախընտրական փուլի այս բոլոր զեղծարարությունները չեն ազդի ընտրությունների արդյունքի վրա։ Պարոն Սարգսյան, ամեն դեպքում դուք ձեր այս մի հարցն էլ, սիրելի գործընկերներ, ու կավարտեմ, դուք ձեր ելույթի տեքստում նշեցիք, որ այսպես ուղիղ կարող է չկարողանա մեջ բերել, որ դուք ձեր ցույց տվեցիք, որ ձեր սեփական ամբիցիաներից հա կուսակցությունը վեր է եւ ազգի շահերն է գնահատել ու չի առաջադրվում, իսկ հնարավոր է, որ հանրապետականում իսկապես, որ 10 տարի կառավարման փորձ ունեիք դուք, հաշվարկել եք եւ հասկացել եք, որ եթե մասնակցեք ընտրություններին, ուղղակի նվազագույն շեմն էլ չեք հաղթահարելու եւ ափսոս է այդ ռեսուրսը դնել ու մի խոսքով չհաղթել։ Ոչինչ։ Համարում եք, ներողություն, որ Սամվել Կարապետյանը, ընդդիմադիր դաշտը լավագույն միավորող թեկնածուն է, ինչպես ասել էր առաջին նախագահը, գուցե էլի այսպես չկարողացա մեջ բերել։ Չէ, նորմալ ես հասկացա ձեզ, ուզում եմ ասել, ոչինչ չի կարելի բացառել, եւ մենք երբ որ քննարկում էինք, բազում տարբերակներ կային, այո, որ մեզ կարող էին խոչընդոտել, ընդհուպ մինչեւ մարդկանց խափանման միջոց փոխվել, ովքեր ցուցակում կլինեն, ովքեր առաջին շարքերում կլինեն, բայց բոլոր ուսումնասիրությունները խոսում են այն մասին, իսկ ես խոսում եմ այն ուսումնասիրությունների մասին, որը մեզ հնարավորություն տվեց մինչև 21 թվականի ընտրությունները հայտարարել, թե ով ինչքան քվե է տանելու։ Մեզ հնարավորություն տվեց կանխատեսելու Գյումրիի եւ Էջմիածնի ընտրությունները, այսինքն հավաստի։ Եւ եթե չեմ սխալվում, նախորդ շաբաթ ընտրությունների արդյունքները, այսպես ասեմ, ոնց ասենք, պրեզենտացիա արվեց մեր կուսակցությունում եւ բոլորը տեսան, թե մենք գոնե նախորդ շաբաթ ինչ հնարավորություն ունենք, ինչ ռեյտինգ ունենք, եւ դա մեզ թույլ էր տալիս շատ, չասեմ, տենց քայլելու։ Այո, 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 այո։ Չէ, ոչ, ոչ։ մենք անհատներով չենք ռեյտինգ արել, Հայաստան դաշինքի սատարումը, Հայաստան դաշինքի վարկանիշը մեզնից բարձր էր։ Եթե մեր վարկանիշը Հայաստան դաշինքից բարձր ելներ, ես կարծում եմ, այն ժամանակ մենք պարտավոր էինք ուղղակի մասնակցել։ Իսկ ինչ վերաբերում է միավորող ուժին, ապա կարծում եմ, որևէ մեկի մոտ կասկած չկա, որ այսօր ընդդիմության առաջատարը, այո, ուժեղ Հայաստանն է, եւ այդտեղից շատ ենթադրություններ է պետք անել։ Շատ շնորհակալ եմ։ Դուք ձեր ելույթում հայտարարեցիք, որ ես էլ ունեցել եմ իմ սխալները, ինչպես այս աշխարհում ցանկացած մարդ։ Դուք ձեզ հարց տվել եք, ո՞րն է եղել ձեր այն ամենամեծ սխալը, որի պատճառով ձեզ մերժեցին ու դրանից հետո անգամ Փաշինյանի բերած ավերներից, պատերազմից հետո վերադարձ ձեզ չեղավ այնուամենայնիվ։ Պարզ է, չէ, որ ես միշտ այս 8 տարիների ընթացքում ինքս ինձ հարցրել եմ, բայց եկեք պայմանավորվենք, որ հիմա այդ հարցին չպատասխանեմ։ Ես չեմ բացառում, որ տեսանելի ապագայում, այսինքն իմ հրաժարականի օրը, ես մի հոդված կհրապարակեմ, որտեղ այդ մասին կխոսեմ։ Որովհետև այդ այն հարցն է, որ գրավոր խոսք է սիրում, էլի։ Մի անգամ գրես, մտածես, փոխես, դզես, ուղղես, որ մնա միշտ։ Շնորհակալ եմ։ Բայց քանի որ Հարության ավետիսն է այս րոպեներ անց լինելու եկեղեցիներում ճրագալույցի պատարագն է ավարտվում։ Պետության հարության համար ինչ երեք կարևոր այսպես բաղադրիչ կա, որ այսօր պակասում է, ինչ պետք է անի ընդդիմությունը ձեր այս փորձառու տարիների, որ հեռվից նայում եք։ Մինչև վերջ պետք է նվիրվի այն սուրբ գործին, որը տանելու է առաջ, որը երկրում իշխանափոխություն է անելու։ Դրանից առավել կարևոր ոչինչ չկա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ 15 րոպեից ավել մնացին։ Փաշինյանի հրաժարականն է, չվերարտադրվելն է սուրբ գործը։ Հա, բա ի՞նչ է։ Իհարկե։ Ես խնդրում եմ ձեզ, 15 րոպեից ավել մնացին։ Շնորհավոր ձեր։